ամենօրյա աշխատանք ենք իրականացնում եւ բնականաբար ամեն օր մաքսիմալ ջանք ենք գործադրում, որպեսզի ունենանք կոնկրետ արդյունքներ։ Իմ մոտեցումն այն է, քանի դեռ այդ արդյունքները չկան, դրանց մասին չեմ հայտարարում, եւ երբ որ կլինի, կլինի նաեւ հայտարարություն։ Ինչ վերաբերում է Եգիպտոսի այցին, իհարկե միջոցառումը աննախադեպ էր եւ ես շնորհակալություն եմ հայտնել Միացյալ Նահանգների նախագահին եւ Եգիպտոսի նախագահին հրավերի համար, մեծ պատիվ էր ինձ համար ներկա գտնվել այդ գագաթնաժողովին, մնացածն էլ ըստ էության տեսել եք։ Լրացուցիչ Ադրբեջանի նախագահի հետ շփումները կրում են պարբերական բնույթ, դրանից առաջ մենք Դուշանբեում էլ ենք տեսնվել, դրանից առաջ Կոպենհագենում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի շրջանակում, այսինքն որտեղ մենք ներկա ենք լինում, մանավանդ օգոստոսի 8-ի հաստատված խաղաղությունից հետո այդ շփումները կրում են պարբերական բնույթ, էլի այդ շփումների արդյունքների մասին հայտարարություններ լինեն։ Նախ մեր քննարկած հարկային փոփոխությունները աշխատավարձերի վրա ազդեցություն չեն ունենում, եթե ունենում են, դրական ազդեցություն են ունենում։ Ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում եկամտային հարկի եռաստիճան համակարգ էր գործում, 23% եկամտային հարկ, 25% եկամտային հարկ եւ 32, եթե թվերի մեջ սխալվեմ, կներեք, գուցե անգիր չհիշեմ, բայց եռաստիճան համակարգ էր։ Մենք դարձրինք համահարթ եւ հիմա Հայաստանում եկամտային հարկը 20% է։ Այսինքն այս առումով աշխատավարձերի վրա մենք եկամտային հարկը նվազեցրել ենք, այդ թվում ձեր ասած սոցիալական նկատառումներով։ Երկրորդը թոշակների հետ կապված մենք թոշակների ավելացման քաղաքականություն ենք որդեգրել եւ որդեգրում ենք այդ քաղաքականությունը, շարունակում ենք այդ քաղաքականությունը, բայց այդ քաղաքականությունը որոշակի տրանսֆորմացիայի է ենթարկվում, որտեղ մենք հենվում ենք նաև անհատական ջանքի գաղափարաբանության վրա։ Արդեն մի քանի տարի հաջողությամբ գործում է կենսաթոշակառուների կողմից անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգը, առաջիկայում այդ հետվճարի համակարգի վերադարձվող տոկոսային հատվածը ավելի կմեծանա եւ ես առիթ ունեցել եմ հայտարարելու, որ առաջիկայում սա լինելու է մեր շարունակական քաղաքականությունը, բայց թոշակառուների սոցիալական իրավիճակի հետ կապված ամենակարևոր նորությունը հիմա 2026 թվականին գալիս է եւ 65 տարեկանից բարձր անձանց համար կառավարությունը ձեռք կբերի առողջապահության ապահովագրության փաթեթ, որովհետև թոշակառուները, երբ որ մենք խոսում ենք գների մասին, վիճակագրությունը ցույց է տալիս, որ ամենաշատ ծախսերից մեկը, որ կատարում են, վերաբերվում է առողջությանը եւ առողջապահությանը, եւ այդ ծախսերի մի զգալի մասը կառավարությունը համընդհանուր առողջապահության համընդհանուր ապահովագրության համակարգով տալիս այդ մարդկանց։ Հաջորդ օրը ինչ մարդկանց, հաջորդ օրը ինչ ա փոխվում նրանց կյանքում։ Ոչ մի բան չի փոխվում։ Այսօր Հայաստանում կան մարդիկ, ընտանիքներ, որ հազարավոր ընտանիքներ, որ 10 եւ ավելի տարի անապահովության համակարգից օգտվում են։ Այսինքն կառավարությունը ինչ որ մի չափով, այն բառից բուն իմաստով, բառից բուն իմաստով, վերցնենք հանապազօրյա հացը։ Ամեն օր հանապազօրյա հաց է տալիս այդ մարդկանց եւ ինչ նրանց սոցիալական կյանքում բան փոխվում է, թե չէ։ Իմ կարծիքով մենք աղքատության հաղթահարման բոլորովին այն կոնցեպտները, որ արդեն 30 տարի մենք փորձարկում ենք, այդ կոնցեպտները ակնհայտ է, որ արդյունավետ չեն։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն աշխատանքի միջոցով։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն արդյունավետ եւ արտադրողական աշխատանքի միջոցով։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել լավ վճարվող աշխատանքի միջոցով։ Իսկ լավ վճարվող աշխատանք կարելի է ունենալ միայն համապատասխան կրթություն ունենալու դեպքում, ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Եվ էլի եմ ասում, եթե նույնիսկ մենք այդ սոցիալական աջակցության փաթեթը ավելացնենք, ասենք ոչ թե մի հաց տանք ամեն օր մեր սիրելի հայրենակիցներին, այլ երկու կամ երեք, կամ պանիր էլ, միս էլ, թթվասեր էլ, մեկ հա նրանց կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Եվ մենք պետք է առերեսվենք այս խնդրի հետ։ Եվ ընդհակառակը, նման ընտանիքներում մեծացող երեխաներին մենք ինչ ուղերձ ենք տալիս, մենք լավություն ենք անում արդյոք նրանց։ Ոչ։ Այսօր Հայաստանում հազարավոր օտարերկրյա միգրանտներ գալիս աշխատում են։ Մյուս կողմից մենք ունենք լայն խնդիր աղքատության, գործազրկության եւ այդպես շարունակ, եւ մենք պետք է, այո, կան նաեւ մարդիկ, ովքեր աշխատում են եւ բայց շարունակում են աղքատ մնալ։ Ի՞նչն է դրա պատճառը։ Որովհետեւ նրանք կատարում են ցածր որակավորման աշխատանք։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ նրանք կատարում են ցածր որակավորման աշխատանք։ Որովհետեւ նրանք չունեն անհրաժեշտ հմտություններ, գիտելիքներ, կարողություններ ավելի բարձր որակավորման աշխատանք կատարելու համար։ Հետևաբար ո՞րն է իմ պատկերացումը հարցի լուծման վերաբերյալ, ես դրա համար ասել եմ, ես պատկերացնում եմ հարցի լուծման երեք գործողություն։ Առաջինը կրթություն, երկրորդը կրթություն, երրորդը կրթություն։ Չկա ուրիշ տարբերակ։ Եթե մենք չգնանք այս ճանապարհով, ինչքան էլ միջոցներ հատկացնենք, մենք աղքատությունը երբեք չենք հաղթահարելու։ Աղքատությունը կհաղթահարվի միայն կրթության միջոցով։ Ո՞ր սերունդները։ Այս սերունդները, ասենք օրինակ, ես իմ բանախոսությունների ժամանակ, օրինակ, բերում եմ KFC ընկերության հիմնադիր Հարլան Սանդերսի օրինակը, ով իր բիզնեսը սկսել է 60 տարեկանում։ 60 տարեկանում մարդը բիզնես է սկսել եւ որոշ ժամանակ անց վաճառել է մի գնով, որը իր եւ իր սերունդների բարեկեցությունը ապահովել է, եւ այդ ընկերությունը այսօր 9 միլիարդ դոլար արժի։ Ինչ սերնդի մասին է խոսքը։ Բոլորն էլ ունեն կարողություն, բոլորն էլ ունեն տաղանդ, եւ ես հավատում եմ դրան, եւ մենք պետք է մեր բոլոր ջանքերը գործադրենք մարդկանց տաղանդը բացահայտելուն, իսկ բացահայտված տաղանդը զարգացնելուն, որովհետեւ ուրիշ ճանապարհ չկա։ Ես համոզված եմ, դեպքեր կա, որ ես չեմ ուզում օրինակներ բերել, բայց բոլորդ հիշում եք Լոռու մարզում տեղի ունեցած հանրաքվե քարոզարշավի ժամանակ տեղի ունեցած դեպքը, երբ մեր սիրելի Մեխակը, Մեխակի եւ իմ միջեւ երկխոսություն տեղի ունեցավ եւ մեծ աղմուկ բարձրացավ, այդ մեծ աղմուկի արդյունքում գործարարներ որոշեցին Մեխակենց համար առնել տուն երկու հարկանի բարձր։ Հիմա առաջարկում եմ լրագրողական հետաքննություն արեք, Մեխակի ընտանիքի կյանքում բարեկեցության մակարդակում բան փոխվել է, թե չի փոխվել, կամ էականորեն փոխվել է, թե չի փոխվել։ Ես համենայն դեպս վերջերս YouTube-ում մի ռեպորտաժ տեսա, որ այդ թեմայով էր, ընտանիքի մասին էր պատմում, եւ գոնե եթե այդ ռեպորտաժը ճիշտ էր փոխանցում տեղեկատվությունը, ակնհայտ էր, որ շատ բան չի փոխվել։ Ինչու չի փոխվել։ Իմ նշած պատճառներով։ Իրինա Մկրտչյան, պարոն վարչապետ, հարցս կրկին սոցիալական ոլորտից է։ Առողջության պարտադիր ապահովագրությունը կարծես թե ինչ որ դժվար է ներդրվում, կներկայացնեք առկա խնդիրների մասին։ Դժվար։ Ամեն տարի սպասում ենք եւ չկա։ Այդ որ սպասում եք, այդ լավ է։ Որ հիմա ձեր սպասումները 2026 թվականին կարդարանան, որովհետև արդեն բյուջեով ընդունված է։ Իսկ խնդիրները, գիտեք, ես ձեզ խնդիրները մի բան ասեմ նախապես։ Այդ համակարգի ներդրումը չի լինելու այնպիսի բան, որ մենք հունվարի 1-ից կամ ներդրման հաջորդ օրվանից ունենալու ենք կատարյալ մի իրավիճակ։ Ցանկացած համակարգ ներդնելիս ինքը, ես էլի ուզում եմ ասեմ, ցանկացած բարեփոխում պետք է հանդիպի իր պրոբլեմին։ Չկա տենց դեպք, որ բարեփոխումը իր պրոբլեմին չհանդիպի։ Գիտեք ինչ, ես հիմա ասոցիատիվ մտածողությամբ մտածում եմ, որ բարեփոխումը ծնվում է, համեմատելով երեխայի ծննդյան հետ, ծնվում է այն պահին, երբ որ հանդիպում է իր պրոբլեմին։ Երեխան կյանք է ստանում, երբ որ սկսում է ինքնուրույն շնչել, չէ, սկսում է, ինչ առաջինը լացում է, չէ։ Բարեփոխումն էլ է այդպիսի բան։ Ինքը լինելու է պրոբլեմներով։ Ինքն էլ չի լինելու, որ կատարի։ Իհարկե այլ բան, որ մենք հիմա աշխատում ենք եւ առողջապահության նախարարն է շատ ակտիվ հաղորդակցության մեջ է։ Ես հիմա մանրամասների մեջ չեմ մտնում, որովհետեւ ճիշտ կլինի, որ առողջապահության ոլորտի ներկայացուցիչները ներկայացնեն։ Ես իհարկե տիրապետում եմ ընդհանուր թեմային, բայց կարող են լինել մանրամասներ, որ ես ճիշտ չնկարագրեմ։ Բայց ամենակարևոր բանը, տեսեք, մենք փոխեցինք համակարգի անունը, ի սկզբանե պլանավորված էր, որ այն կոչվի, տենց էր, առողջապահության համապարփակ ապահովագրություն, եւ մենք հասկացանք, որ ուղերձը սխալ է տալիս, դա առողջապահության համապարփակ ապահովագրություն չէ, որովհետեւ բոլոր առողջապահական ծառայությունները չի մատուցում եւ ընդ որում, որպեսզի հիասթափություն չլինի կամ լինելիս մեջ չլինի, աշխարհում չկա պետական առողջապահական մի համակարգ, որը ծածկում է բացարձակապես, ներառում է բոլոր առողջապահական ծառայությունները։ Հիմա մեր հաշվարկով նախնական մեր համակարգը ներառելու է առողջապահական երկրում գոյություն ունեցող ծառայությունների մոտավորապես 30%-ը, բայց այդ 30%-ը ծառայությունների ամենահաճախ օգտագործվող ծառայությունների 30%-ն են։ Այսինքն պատկերացնենք ոչ թե ծավալով, այլ դեպքերով։ Մենք ունենք 100 տող պայմանական հիվանդություն, մենք 100 տողի մեջ այս փուլում ներառելու ենք մոտավորապես, ես էլի եմ ասում, ես փորձագիտական մակարդակով չի իմ իմացությունը, գուցե մի քիչ շեղումներ ունեմ իմ թվերի մեջ։ Ունենք 100 տող հիվանդություն, մենք ներառելու ենք 30 տող հիվանդությունները, բայց այս 30 տող հիվանդությունները ամենահաճախ քաղաքացիների կողմից, այսինքն ամենահաճախ պատահող հիվանդություններն են, այսինքն 70 տողերում լինելու են դեպքեր, երբ որ սոցիալական ցանցերում մենք տեսնելու ենք, ասելու են, կառավարությունը հայտարարեց, որ առողջության համընդհանուր, որովհետև բոլորը պետք է ապահովագրվեն, համակարգ է ներդրում, այ բայց մենք գնացինք, մեզ ասում են, որ պետք է վճարեք։ Այդպիսի դեպքեր լինելու են, բայց այն շատ մեծ տեսակարար կշիռը ամբողջությամբ քաղաքացին այլևս ծախս չի անելու, բացի առողջության ապահովագրության համար վճարումներից։ Ընդ որում գիտեք, որ մենք այստեղ էլ նաև այդ թվում խաղաղության, հաստատված խաղաղության արդյունքում մենք նաև հնարավոր ենք համարել, որ մենք զինծառայողների ապահովության հիմնադրամի քաղաքացիների կատարվող վճարների, պարտադիր վճարների մի մասը նվազեցնենք եւ քաղաքացիների այն գումարը, որ իրենք հիմա վճարում են զինծառայողների ապահովության հիմնադրամին, այդ գումարները կուղենք, մի մասը կուղենք, ում էլ չի լինի, որ ամբողջ ծախսը փակվեց, որովհետեւ կլինեն դեպքեր, ում էլ չի լինի, որ ամբողջ ծախսը փակվեց, որովհետեւ կլինեն դեպքեր կախված աշխատավարձի չափից, որ ամսեկան 2000 դրամ, 3000, 4 կամ 5000 դրամ, կամ չգիտեմ, գուցե դեպքերը կլինեն տարբեր, պետք կլինի լրացուցիչ վճարել։ Պարոն վարչապետ, երեք հարց ունեմ, քանի որ քիչ են գործընկերներս եւ ժամանակ էլ կա, եթե հնարավոր է երեքին էլ Ժամանակը 44 րոպե է։ Եթե հնարավոր է։ Առաջինը, պարոն վարչապետ, Վաշինգտոնյան համաձայնություններից հետո Ադրբեջանի նախագահը եւ տարբեր պաշտոնյաներ օգտագործում էին Զանգեզուրի միջանցք ձևակերպումը, դուք տարբեր հարթակներից, այդ թվում միջազգային, արձագանքում էիք, ակնկալում էիք, պարզաբանում, թե ինչ են հասկանում այդ տերմինը օգտագործելով, հետո եղավ Կոպենհագենի հանդիպումը եւ կողմերը նույնաբովանդակ ձևակերպմամբ հայտարարություն տարածեցին, TRIPP-ի նախագիծ ձևակերպումը օգտագործելով։